Օրը բարի է, թանկագիներս, Տերը օրհնի ձեր օրը։ Լաւ օր եմ մաղթում բոլորիդ։ Շարունակում ենք Ծննդոց գիրքը, կարդում եմ 1:11-ը։ Եւ Աստուած ասեց. «Երկիրը կանաչ խոտ բուսցնէ, սերմ տուող խոտ եւ պտղաբեր ծառ, որ պտուղ տայ իր տեսակի պէս, որի սերմը իրանում լինի երկրի վրայ»։ Եւ այնպէս եղաւ, եւ երկիրը կանաչ խոտ հանեց, սերմ տուող խոտ իր տեսակի պէս, եւ պտղաբեր ծառ, որի սերմը իրանում է իր տեսակի պէս։ Եւ Աստուած տեսաւ, որ բարի է։ Աստուած տեսաւ, որ բարի է։ Սիրելիներս, Աստծո արարչագործությունը բարի է։ Աստուած ստեղծեց կենդանական աշխարհ, սերմը ստեղծեց, ծառները ստեղծեց եւ ամէն բան ստեղծեց եւ խօսեց եւ ունակություն ունի աճելու, սիրելիներս, եւ մեր համար պտղաբեր բաներ ստեղծեց, որ մենք վայելենք։ Աստծո ամէն ստեղծածը բարի է եւ գոհությամբ ընդունվում է։ Սիրելիներս, ես ուզում եմ նաեւ հոգեւոր առումով խօսել։ Աստծո ամէն ստեղծածը աճում է, ունակություն ունի աճելու։ Սիրելիներս, մեր ներսում, մեր հոգեւոր աճը ինչ վիճակում է, մեր ներսի մարդը ինչ վիճակում է, թող Տերը խօսա իր հոգով եւ իրոք աճեցնողն էլ է Աստուած, թող Տերը աճեցնի թէ մեր ֆիզիկական, հոգեւոր ամէն բնագաւառները։ Ինչու՞, որովհետեւ այն բարի է, Աստուած տեսաւ, որ բարի է։ Թող Աստծո բարի կամքը կատարեալ իրականանայ բոլորիս կեանքում։ Սիրում, օրհնում ենք ձեզ, լաւ օր բոլորիս, պտղաբեր օր բոլորիս։ Լինենք պտղատու ծառներ տնկուած Տիրոջ դաշտի մէջ։ Ամէն ու ամէն։